հող են նախապատրաստում միջազգային հանրության շուրջ տեղեկատվական, որպեսզի բարի դրածքամ տրամադրեն Ադրբեջանի Հանրապետության նկատմամբ, Ադրբեջանի վարած քաղաքականության նկատմամբ, որպեսզի հանրությունը ըմբռնումով մոտենա Ադրբեջանի Հանրապետության արտաքին քաղաքականությանը եւ Ադրբեջանի Հանրապետության սանձազերծած ռազմական գործողություններին։ Այսինքն, որպեսզի միջազգային հանրությունը հասկանա, որ խեղճ Ադրբեջանը չէ, տարբերակ չի ունեցել, պիտի այս ագրեսոր հայրին, որ ասում է սանձեր, իհարկե չակերտների մեջ։ Դա այնա ինչ որ հիմա իրանք անում են, ապատեղեկատվություն տարածել են եւ այլ եւ այլ եւ այլն։ Շուտով կանցնեն հաջորդ փուլին, հաջորդ փուլը արդեն կլինի, ոնց որ ես իմ գրքի մեջ եմ նշում, горячая фаза, այսինքն արդեն բուն ռազմական գործողություններն են լինելու։ Այ սրանք թե կլինեն մի քանի օրյա, ոնց որ Ջերմուկի եռօրյա ռազմական գործողությունների կամ ապրիլյան քառօրյան էին, կամ 44 օրյա լայնամասշտաբ ռազմական գործողություններ են, դա արդեն ընթացքը ցույց կտա։ Բայց այն, որ Ադրբեջանի Հանրապետությունը հենց հիմա տեղեկատվական, հոգեբանական հատուկ գործողություններից բացի, բառից բուն իմաստով զորքերն է նախապատրաստում լայնածավալ ռազմական գործողություններին, դա փաստ է, որովհետև կա զորաշարժ Ադրբեջանի Հանրապետության տարածքում ֆիքսված է զորաշարժ, դեռ չեմ ասի կուտակումները, դե նրանք արդեն են մեծ քանակությամբ կուտակել դեռ հələ 2024 թվականին, բայց